Kailumez demas Kakhavi namas Verme machenu Teskita namas Kosera khekas Gelkhitsa stana Uandart gluhes darditen tartsa khosera khelkas gulkhitsastara uandart gluhes darditen tartsa vareles Yarjan ter tas maleles ko patkero Yarjan ter tas Yegnikestar chel iznitseratsel Temkishes nayum yar tez inchem are yevnikes dartsel iznitseratsel demkishes nayum yar tez inchem are demkishes nayum yar tez inchem Բարի երեկո, սիրելի հեռուստատեսող, այսօր անկեղծ զրուցելու ենք բոլորիս կողմից շատ սիրված, ճանաչված մի մարդու հետ։ Այսօրվա իմ հյուրն է տաղանդավոր երգիչ Գուրգեն Դավադյանը։ Բարի երեկո։ Ողջույն, ողջույն Մհեր ջան։ Շնորհակալ եմ, որ եկար ինձ մոտ հյուր եւ ունենք հնարավորություն զրուցելու, խոսելու, անկեղծ լինելու մեր հեռուստատեսողի հետ։ Ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրել ես ինձ եւ առիթ եւս մեկ անգամ կունենամ անկեղծ հնարավորինս անկեղծ զրույց ունենալու թե քեզ հետ, թե մեր հեռուստատեսողի համար։ Շատ բարի։ Բոլորը քեզ գիտեն, երկար տարիներ հենա դեռ փոքր հասակում, երբ որ սկսեցիր գործունեությունը, կարծես թե շատ նույն քո տարիքային կամ հա մարդկա երեխաների ընդհանրապես երկիչների համար էտալոն էի եւ քեզ ասում էին մարդիկ փոքրիկ իշխան, հա, այդպես էլ հայ երկի փոքրիկ իշխան, հայ երկի փոքրիկ իշխան եւ բոլորս հիշում ենք այդ տարիները, քո փայլուն կատարումները, դահլիճները, որտեղ հանդես էիր գալիս, դա շատ շատ կարեւոր է բոլորիս համար եւ նաեւ ես գիտեմ, որ դու շրջապատված ես երաժիշտների ընտանիքից, ես Դաբաղյանների դուդուկահար, հա, որ եղբայրդ, ուզում եմ մի քիչ փոքրից խոսանք, հետո արդեն կանցնենք ավելի հասուն տարիքի։ Ո՞նց ես, ո՞նց է քեզ մոտ այդ process-ը երկելու ստեղծել։ Հասկանալի է, որ երաժիշտերի ընտանիքում մեծացած ես, ես նույնպես, բայց ո՞նց է եղել այդ դա։ Մհեր ջան, իմ երկել սկսելը շատ հանկարծակի ու անսպասելի էր բոլորի համար, մեր ընտանիքի անդամների համար, ծնողներիս համար, որովհետև ես ամենալրակյաց ու խելոք երեխան եմ եղել մեր տան։ Ես ինձանից մեծ ունեի քուր եւ եղբայր, արդեն, որոնք ունեցել էին բուրըն մանկություն եւ ավելի ջիր ու աշխուժ էին։ Ես չէ, ավելի այդ տարիքում, հա, ավելի լուրը, հանգիստ։ Ու իրանք չեն մտածում, հա, ոչ մեկ չէր սպասում, որ ես կարողա երգեմ։ Ճիշտ է, մեր ընտանիքում եղել է միշտ երգ, երաժշտություն, ժողովրդական աշխատանք, երգ, երաժշտություն միշտ լսվել է, պապասա երգել, հոբարս նվագել է, ոնց դու ասեցիր։ Բայց ինձանից չեն սպասել։ Եղբայրս ու քույրս մեծ, իրենք փոքր հասակում երգել են, շատ ակտիվ են եղել մանկապարտեզում, հանդիսներին, իսկ ես չէ։ Բայց իմը միանգամից ստացվեց, ես էլի է առիթ եղել պատմելու, հիմա նորից կպատմեմ, որ իմ ոնց որ ոգևորությունը առաջին ստեղծվել է Սայատնովա ֆիլմից, երբ որ նայել եմ Սայատնովա ֆիլմը, շատ տպավորված է այդ կադրերով, մրցույթի հատվածը, երբ որ մրցույթա լինում, պարտվում է, հաղթում է Սայատնովան եւ այլն, գործիքը իր նվիրում է եւ այլն։ Հա։
այդ կատարումները կենթանի որ կա այնտեղ ֆիլմում հնչում, հա, մի խոսքով այդ ամեն ինչ ինձ համար ոնց որ ոգեշնչման աղբյուր դարձավ, էլի բայց առանց մտածելու ու օրեր անց ես տանը մենակ դաշնամուրով ես դամ եմ պահել ինձ ու երկել եմ ինչ-որ երկեր ու մայրիկս ասում է, որ դա առաջին երկը եղել է Թամամ աշխարհ երկսա այդ նվը, որ հենց ֆիլմի սենց կարևոր երկերից մեկն այդ մրցույթի ժամանակվա, մի խոսքով, ու երբ որ այն աստիճան զարմանալի է եղել, երբ որ մայրս լսելա, որ ես երկում եմ պապայիս ասելա, պապաս չի հավատացել, պապաս չի հավատացել, որ ես կարողա երկեմ, որովհետև մինչև այդ ոչ մի են որ ասում ձենձում չի եկել։ Հա, այդ երեխայից ձեն չի եկել։ Դե քանի որ պապաս էր մեր ընտանիքի պրոֆեսիոնալը, երկիչը, հայրիկիս պետք էր համոզել, որ լսի, որ տեսնի ինչ որ բան կա, թե չէ, մի խոսքով մայրիկիս հաջողվում է վերջապես հավատացնել պապայիս, որ երկու երեխա, հա, հենց նոր սկսել է խոսել, արդեն սկսել է երկել, միատ ուշադրություն դարձրեք, միատ ուշադրություն դարձրեք, տեսեք, մի խոսքով այդպես ու հայրիկս լսեց, մի օր ինձ երկացրեց, լսեց, տեսավ, որ կա տվյալներ ձայնային ելևէջների հետ կապված եւ այլն եւ այլն, եւ ինքը հեշտից դեպի բարթացում սկսեց հանձնարարություններ տալ ինձ, այսինքն երկերի տեսքով կամ ինչ որ մելիզմատիկայի տեսքով, այս երկը սովորի, այս երկը մի հատ, այս խաղն արա, այս նոտան, այս տոնից այս խաղը տենանք ստացվում, թե չէ, ասենց, ու այն որ զարմացնում էի ես անելով այդ բարթ, հա, այդ բարթ բարիերները հաղթահարելով, արգելքները եւ այլն, ու հասավ նրան, որ հայրիկս պետք է ասեր հոպարիս, որ մի հատ էլ հոպարս լսի, որ սենց բան կա, երկրորդ քննություն, հա, երկրորդ քննությունն էր, մի խոսքով հոպարս էլ իհարկե չէր հավատում, բայց հետո համոզեցի, լսեց, էլի տեսա, որ կա, ու սկսվեց արդեն այդ ժամանակ պրոֆեսիոնալ արդեն աշխատանք, կոնկրետ երկեր սովորել բարերով, լսել այդ երկի լավագույն կատարողներին, թե ովքեր են եղել, ինչ կա վերցնելու, ինչը պետք է մենք ավելացնենք կամ հանենք, եթե պետք չի եւ այլն, որ ինձնով դառնալ այդ երկերը, մի խոսքով սկսվեց արդեն աշխատանքային գործընթաց, կոնկրետ երկեր սովորեցի եւ ձայնագրվեցի, առաջին որպես ալբոմ 7 տարեկանում եմ ձայնագրվել, բայց 8 տարեկանում նվիրված այդ նվայացնձին 280-ամյակին, 250-ամյակին ներողություն, դուրս եկավ ալբոմը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Վարսեղյան Ռեկորդսի կողմից, լավ հիշում եմ, մեր համար էլ անսպասելի էր, ու ասեմ, որ այդ ժամանակ հորեղբայրս հավաքեց երաժիշտների իր գոլեգաների թիմ, որոնք իմ կողքին եղան Նորեր Դավթյանի ղեկավարությամբ, որը ես բոլորին ուզում եմ շնորհակալություն հայտնել Նորեր Դավթյանին նույնպես, հատկապես, եւ մենք ասեմ, որ ալբոմի բոլոր երգերը 10 թե 12 երգեր ալբոմի մեջ ձայնագրվել ենք 1 օրվա մեջ, եւ այն ժամանակ Միկվա ստուդիաների նման չէր, որ երգիչը կամ երաժիշտները հատ-հատ մտնեին ականջակալներով ձայնագրեն, բոլորս միասին, ահա, 10-12 հոգի երաժշտախմբի հետ միասին, ես էլ որպես երգիչ այն հին ռադիոյի ձայնագրությունների նման մտել եմ, երգել եմ ճամփորդ եմ, ծախորթորեր, Թամամ աշխարհ, Քամանչա, Յարե ներվածի, մի խոսքով նման բարդության երգեր, բարդ երգեր են, նույն օրը երեկոյան սկսել ենք ձայնագրությունը եւ ամբողջ ալբոմը 10 երգ կամ 10 կամ 12, հիմա լավ չեմ հիշում, ձայնագրվել ենք եւ դուրս ենք եկել այդ ձայնագրությունները, հետո դարձավ ալբոմ իմ առաջին եւ կոչվեց 8 տարեկան հրաշք մանուկը հայրենիքեն, քանի որ Միացյալ Նահանգներում լույս տեսա, առաջին իմ անունի մասին որպես անհատ երկիչ, սա իհարկե սրանից առաջ ես մասնակցել եմ մրցույթների, հանրապետական մրցույթների մի քանի, եւ հաղթել եմ, առաջին մրցանակը վերցրել, դրանից մեկն էր հետաքրքիր, կարող եմ պատմեմ, որ Տաթևիկ Սարազանդարյանը, Ռուբեն Մաթևոսյանը նստած էին որպես ժյուրի անդամ, եւ տարբեր երեխաների, որ ելույթ էին ունենում, դե բարեկամներ, գիտես, ընկերներ դահլիճում նստած են, ծափեր տալիս ելույթի ժամանակ, այո, Տաթևիկ Սարազանդարյանը կանգնեց մեկի ելույթից հետո եւ ասեց, սիրելի հանդիսատես, բարեկամներ, խնդրում եմ դուք մի ծափ տվեք, մենք շատ լավ հասկանում ենք, լսում ենք եւ մենք վերջում կգնահատենք, ձեր ծափահարությունները մեզ խանգարում են։ Մի խոսքով, երբ որ իմ ելույթի ժամանակն եկավ, ես երկեցի, նույն Տաթևիկ Սազանդարյանը կանգնեց, ասեց, ես էի ասել,
բայց հիմա պետք է խախտենք իմ ասածը, այս երեխային հատուկ պետք է ծափարեն, ոնց որ որտեվ ինքը բացառիկ է, եւ ամբողջ դահլիճը ժյուրին, բոլորը Ռուբեն Մաթեոսյանը, եւ ես արժանացա Գոհար Գասպարյանի անվան ոսկե մեդալին։ Բրավո։ Այդ մրցույթում եւ էլի մի քանի մրցույթներ հետո այդ ալբոմը որ ասացի, դրանից հետո արդեն անվանը շուրջ որ սկսեց խոսակցություններ լսել եք մի հատ երեխայի երգեր, ժողովրդականը երգում, լավա երգում եւ այլն եւ այլն։ Դրվեց առաջին մենահամերգը։ Որտեղ էր դա? Երևանում, Արամ Խաչատրյան համերգասրահում դրվեց։ Ես տեսել եմ այդ կադրերը։ Առաջին մենահամերգը, որտեղ ես դուետ երգեցի Հովհաննես Բադալյանի հետ, ներկային դահլիճում Օֆելիա Համբարձումյանը, Սիլվա Կապուտիկյանը, իմ մասին խոսք ասեցին ու Նեսյանի հետ ունեցանք դուետ, եւ դրանից հետո մինչ այսօր 7 մենահամերգ նույն դահլիճում ես ունեցա դա Արխաշատրյան։ Հետո արդեն բնականաբար շրջագայություններ, հրավերներով, արդեն գնալով անունս քանի գնաց շատացավ, մեծացավ արձագանքները։ Այո, հանրային։ Մի խոսքով, արդեն տեսահոլովակներ, էլի ալբոմներ, մի խոսքով։ Օրինակ ես հիշում եմ իմ 7 տարեկան հասակում դպրոցում ես պետք է երգեի, այդ ժամանակ Հայաստանում էինք ապրում։ Եվ ես շատ լինելով երաժիշտների ընտանիքից, երաժիշտների մեջ, բայց շատ ամանչում էի այդ ժամանակ։ Փոքր երեխայի համար նույնպես դա ինչ որ բարիերներ են։ Դու լինելով այդքան փոքր երիտասարդ պատանի, այսպես, հա, ո՞նց ես կարողացել հաղթահարել քո մեջ այդ բարիերը, որ դուրս ես գալիս, թե արդեն սովորական էր, չէ՞ որ ինչու եմ այդ հարցը տալիս, եւ այդ հիշողությունները քեզ մոտ բեմ բարձրանալու, որ դու ունեցել ես ամենաառաջին մենահամերգը, եւ հիմա կան նորից այդ զգացմունքը, այդ սպասելիքը, ո՞նց է կոչվում։ Ուրեմն առաջին անգամ, երբ որ ինձ հերոստացույցով ցույց են տվել, ես ամաչել եմ, գնացել մտել եմ սեղանի տակ։ Հա, այսինքն ես ամաչել եմ ինքսից հերոստացույցի մեջ նայեմ, հա։ Ես ամաչել եմ մեջը, ու մինչև հիմա մերոնք հիշում են, պատմում են, թե ոնց եմ ես մտել սեղանի տակ, որ ես ինձ չտեսնեմ հերոստացույցով։ Բայց հետո արդեն որ փորձը շատացա, փորձի հետ եկավ արդեն այդ հանգստությունը, իհարկե բեմի մարդ ես գիտես, որ որոշակի չափի հուզմունք անկախ ամեն ինչից լինում է բեմ բարձրանալուց ելույթից առաջ։ Ու կապչունի փորձը, հա, կապչունի նույնիսկ ինչ մեծության է բեմը, հանդիսատեսի քանակը եւ այլն։ Այդ հուզմունքը կա, այդ լավ է, այդ լավա որ կա։ Իհարկե լավ։ Բայց եթե բեմ ես դուրս գալիս, ամեն ինչ լավ է, ձայնը, հնչողությունը, հանդիսատես արդեն կոնտակտի մեջ ես մտնում, այդ ամեն ինչ անցնում ես, սկսում ես վայելել այդ պահերը։ Շատ ուրախ եմ։ Գիտեմ, որ շատ ես շրջագայությունների մեջ, տարբեր երկրներում ունես հնարավորություն, նույնպես հրավերքներ, որ ապրես այնտեղ, աշխատես։ Ինչու ես վերադառնում հայրենի։ Չգիտեմ, երբ որ փոքր էի, փոքր ժամանակ Միացյալ Նահանգներ էին գնացել առաջին անգամ, այդտեղ զանգով էսպես եթեր էր, որ զանգում են հեռուստադիտողները, ասացին խնդրում են, եւ պապայիս օպարիս հետ է եթերի, իրենց դիմեցին, ասացին խնդրում են չհրապուրվեք Միացյալ Նահանգների շքեղությամբ, չհրավ երեխային արմատներից չկտրեք, կվերադառնաք հայրենիք, մյուսների նման դուք էլ չմնաք ստեղ, ստեղ բան չկա մնալուն, ինքը պետք է շարունակի երկեր ստեղծագործել Միացյալ Նահանգներում։ Իհարկե դա սրտի ցանկություն էր, հասարակ մի հայ մարդու, որ տեղափոխվել ընդեղ ապրում, բայց չգիտեմ, ստեղ կապող շատ բան կա, կան մանկություն, հիշողություններ, պատմություն, ընտանիք, շատ իմ զարգացման հետ կապված ամեն ինչ, եւ ես ինձ առայժմ չգիտեմ, չեմ ուզում ասենց ապագայի մասին ինչ որ մեծ-մեծ խոսքեր ասեմ, որ երբեք բան չէ, բայց ես ինձ Հայաստանում եմ տեսնում, Հայաստանում եմ ինձ լավ եմ զգում, այդ միջավայրի փոփոխություններն էլ ինձ շատ դուր եկող բան է, որ ես հաճախակի փոխում եմ միջավայր, նոր երկրներ, նոր զգացողություններ, բայց վերադառնում եմ Հայաստան, եւ կարծում եմ հատկապես ժողովրդական աշխական երկերաշխության մեջի մարդը, ով որ պետք է այդ արմատից չկտրվի, կարող է ես օրինակի համար փոքր հասակում տեղափոխված լինե ինչ որ մի երկիր, ոնց որ եւ հիմա հայեր չկարողանա այդ երկերը այսպես երգի, հա, որովհետեւ օրինակ pop երաժշտությունը, էստրադային կամ դասական երաժշտությունը դրանք ավելի ինտերնացիոնալ են։ Բայց այս երաժշտությունը մեր բնության, կլիմայի, Հայաստանի հետ կապված շատ բաների հետ է կապված, հողի, ջրի, արևի, ուտելիքի։ Այո, այո, այո։ Ինձ թվում է դա դեր խաղումը։
Շատ լավ, խոսեցիր ընտանիքից, ամուսնացել ես, ունես երեխա, անունը ինչպես է? Շուշաննա. Շուշաննա. Գուրգեն Դավաղյան պապա, Գուրգեն Դավաղյան ամուսին, ո՞նց ես տանը, տանը օրինակ, ես այդպես չի, որ ես իմ երեխայի համար տանը երգում եմ, հիմա այդ միգուցե շատ հասարակ հարց է, տանը երգում ես երեխայի համար, թե կամ զգում ես իր մեջ երաժշտական ինչ-որ բաներ, որ դու մտածում ես կարող ես երեխան նույնպես շարունակի կողմը։ Ես Շուշաննայի մեջ զգում եմ, չգիտեմ բարեբախտաբար թե դժբախտաբար, բայց զգում եմ ինչ-որ տվյալներ, ինչ-որ նախ ինքը շատ երաժշտություն շատ սիրում, միշտ պետք է լսի, և ծնված օրվանից մինչև հիմա արդեն 3.5 տարեկան ինքը միշտ երաժշտության տակ է քնում, երաժշտություն մինչև չլինի ինքը չի կարողանում քնել։ Ինչ երաժշտություն օրինակ։ Հիմնականում հանգիստ երաժշտություն, դրանք երբեմն փոխվում են, բայց էստրադայինից մինչև մեր հայկական, արևելյան էլ կան, հունական, դասական, ոչելի կա, մեր երգիչների հիմնականում դանդաղ երգեր, իհարկե մեկ-մեկ լինում է ռիթմիկ աշխուժեր, որոնց ես զարմանում եմ, թե ոնց կարա մարդից երգի տակ քնի, բայց ինքը քնում է, բայց հետաքրքիրն է, որ պետք է միշտ ինչ-որ երգ լինի, որ ինքը քնի, ինքը լսում է, իր սիրած playlist-ն ունի, ունի տվյալներ ու շատ երգում է այդ երգերը լսելուց, մեկ-մեկ հավեսը գալիս է, սկսում է երգել, եւ ես զգում եմ, որ նոտաների ինտոնացիան շատ մոտ է, բռնում է, սենց լրիվ անկապ նոտաներ չկա իր մոտ, ու չգիտեմ, կարող է ժամանակի ընթացքում դա շատանա, օրինակ ես իր տարիքում դեռ չեմ երկել, իմ մոտ ոչ մի բան, ես ասեմ, որ խելոք սուսիկ-փուսիկի համար իմը մի անգամից է եղել։ Իրանը ինչ-որ բաներ երևում է, բայց ես չգիտեմ, ես տանը իրան ինչ-որ հատուկ մտածված զորով, ինչ-որ ուղղությամբ տանեմ, սիրի, ես լսի, ես միսի, տենց բաներ աշխատում եմ չլինի իրա ընտրությամբ, իհարկե երաժշտությունը, երաժշտական ճաշակը գիտես շատ լավ, որ շատ կարևոր է մարդու կյանքում, մարդու դաստիարակչական աշխարհում ձևավորման շատ կարևոր դեր է խաղում, եւ ես ոչ թե ուզում եմ իրեն զորով ասեմ, սա վատնա, սա լավնա, ուղղակի մեր տունը վատ բաներ աշխատում ենք, չհնչի, լավ բաներ հնչի, ու իրականջ արդեն կսովորի դրան, վատ բաներից արդեն խորտ կլինի եւ չի լսի, իհարկե մեկ-մեկ դուրսը, միջավայրը, բարեկամությունը խանգարում են սրան, իհարկե, հա, բայց չգիտեմ, ոնց կստացվի, ես չեմ ուզում ինչ-որ ենթադրություններ, կանխատեսումներ անել, բայց որը թող լինի, թող բարին լինի, իր ցանկությամբ ամենակարևորը լինի, ոչ թե մենք ինչ-որ հա դնենք ինչ-որ սահմանափակումների մեջ, ես ճիշտ է, ես պետք անես, ես չի կարելի, չէ, լոյալն ես, ավելի հանգիստ ես, հա, ինքը թող մեծանա լավ աշխարհայացքով, ճիշտ խելացի դաստիարակություն, կրթություն ստանա, ինքը արդեն ճիշտ ընտրություն կանի, այդ դեպքում սխալվելու հավանականությունը քիչ կլինի, բայց եթե այն ֆունդամենտալ բաները իր մոտ բացակայի, հետո սխալվելու հավանականությունը չին մեծ կլինի, իսկ հետո ավելի դժվար կլինի պայքարել, ասել գիտես, ես լավ չի, ես վատա, ես մի արա, ես արա, եւ այլն, արդեն մեծ տարիքում, բայց ինքը փոքրուց, երբ որ ձևավորվի ճիշտ, աշխարհայացք, աշխարհընկալումները ճիշտ լինի, մեծ տարիքում արդեն կկայացնի այնպիսի որոշում, որը իմ ցանկության հետ չի հակասի, նույնը կլինի, հա, ես մենակ կոգնեմ, ինչքան որ կարողանամ կոգնեմ։ Այո, Գուրգեն, օրինակ նկատել ես, որ բավականին հետաքրքիր, այսպես ասած տաղանդավոր սկսնակ երգիչ, երգչուհիներ են հայտնվում, որոնք որ ժողովրդական ոճի մեջ են, աշուղականի մեջ են, ինչ կարծիքի ես այդ process-ին, այդ զարգացմանը, որ ես օրինակ որպես երաժշտական ոլորտի մարդ ուրախանում եմ, որ աշուղական, ժողովրդական երգը փառկասում ունի իր պահանջարկը, դու ինչ կարծիք ես օրինակ։ Տես Մհեր ջան, ուրեմն երբ որ փոքր ժամանակ երգում էին, որ խոսեցինք, հիմա մի քիչ անդառնամ կարճ, հետո շարունակեմ, այն ժամանակ երգող ժողովրդական երգող երեխա հասկացողություն չկար, ես առաջինն էի, միակն էի, եւ սա ոչ թե որ ասում եմ մեծախոսություն, ուղղակի փաստն էր այդպիսի, այո, այո, ընդհուված չէր, այդ սովետական շրջանից հետո ինչ որ այդ մեծ սերնդին, որ գիտենք Ռուբեն, Օֆելիա, Պողանես Վադալյան, բան որ երգել էին, առաջացել էր ինչ որ վակուումային շրջան, ու ինչ որ
խորթ էր մարդկանց համար։ Եվ այդ ժամանակ իհարկե հաջողություններ ունեի, բայց կար նաև քննադատություն։ Ահա։ Թե այս երեխայի ինչի։ Հա, ինչի պետքա երկի փոքը, ինքը ինչ է հասկանում յարը, սերը, Սայատնովան, համ որ երկումը եւ այլն, եւ այլն, բայց այդ ինձ ոչ մեկ ոչ ստիպել էր, ոչ դա իմ մեջի ծեղել է, իհարկե, տաղանդը եւ ես երկել եմ։ Բայց ես դարձա օրինակ շատերի համար, որ սկսեց տարածվել եւ փոքր հասակում սկսեցին երգել։ Այս մասին մենակ ես չի որ շատերն են ասում եւ հատկապես Թովմաս Պողոսյանը, որ այո, Ջիվանո անվան աշուղական դպրոց կա հիմա էլ այն ժամանակ էլ եւ ինքն է ասել, որ իմի հայտ գալուց հետո դիմորդների քանակը շատ է, տարի է եղել 150 հոգի, ահա, այդ տարի դիմելա ուզեցել են ընդունվեն Ջիվանո անվան աշուղական դպրոց, որպեսզի ժողովրդական եւ ում հարցնում է Գուրգենի նման, Գուրգենի նման թող երկի, Գուրգենին ենք լսել եւ այլն, հետո եղավ նախագծեր հերոստատեսային, որ նորի տեղից սկիզբ առած երեխաներ, ծիլեր, արդեն երիտասարդներ, պատանիներ, ոգեշնչվելով, տեսնելով ես անկախ ինձնից լավ օրինակ եմ ծառայել։ Այո։ Եվ հիմա էլ կա այդ շարունակությունը, այդ ծիլերը, որոնք արդեն մեծացել են, իհարկե կան ինձ հասակակից եւ ավելի երիտասարդ երկող տղա, աղջիկ կապչունի ժողովրդական երկիչներ, ընկերներ, գոլեգաներ, որոնց համար ես շատ ուրախ եմ եւ ես կարծում եմ, որ սա մեր գլոբալ քաղաքականության հարցում կարեւոր տեղ պետք է զբաղացնի ազգային ժողովրդական աշխական երաշխիությունը, որպեսզի ինչ որ միջափից ավել չպակասի մեր կենցաղից, համերգներից, խնջույքներից, ինչի՞ չէ։ Ես շատ ուրախանում եմ, երբ որ տեսնում եմ խնջույքների, ես էլ ինքս մասնակցում եմ, երգում եմ իմ երգերով բնականաբար, միայն որ կանչում են խոսքը իմ մասին չի, ինձ չէ, թեկուզ իմ յուս ընկեր գոլեգաներին, բայց դա հենց երևույթը կա, որովհետև ես նախանձով եմ նայում, որ մեր հարևան երկրներում այդ երաշխիության ինչքան մեծ տեղ են տալիս եւ հերոստալիքներով եւ կենցաղում հարսանիքների, ինչ որ առիթների ժամանակ ես տեսել եմ սազով կամ թարք կամ անչայով ինչ որ երկիչ գալիս է 2:40 րոպե եւ իրան նստած լսում են, մարդիկ հրավիրում են, գումար են տալիս, լսում են, ես տեսել եմ կամանչա հար կա, որ իր մինուսներով գալիս նվագում 20 րոպե կես ժամ լսում են, դա շատ լավ է, որովհետև այն երգերը, որոնց տակ մարդիկ ուրախանում, քեֆ են անում, այսպես թե այնպես կան, դա նորմալ է, բնական է, շատ լավ է, մենք էլ բոլորս էլ պարում ենք, ուրախանում ենք այդ երգերի տակ, բնական է, բայց այն ինչ որ կարևոր է մեր գենոֆոնդի առումով, չպետքա վերանա ոչնչանա, ինչ որ միջափով պարտադիր պետքա պայել, եւ կազմակերպիչները, պրոդյուսերները լավ կլինի, որ այս բանը հաշվի առնեն, ոչ թե ես իմ համար եմ ասում, նորից եմ ասում, ես կարամ ընդհանրապես չլինեմ, ես լինեմ ուրիշ ոլորտի մարդ, դու միշտ պետք է լինես, ես մեկա կուզեի, որ այս բանը լիներ, մեր կյանքից կենցաղից չպակասեր դա։ Շատ խելացի ես դատում, շատ ամեն ինչ պարզ ես տեսնում, երբևիցե պատկերացրել ես քեզ դասավանդելուց, որ դու լինես որպես, հա, այն մարդը, որ սերունդներ կարող է դասերակել, չէ՞ որ արդեն հասուն տղամարդ ես, ո՞նց ես հատացում։ Հիմա արդեն տարիքի հետ քիչ-քիչ գալիս են տենց մտքեր։ Իհարկե անհատական ինչ որ բաներ եղել են, որ զանգել են ծանոթներով, լսել եմ, խորհուրդներ եմ տվել, որոշ շրջան զբաղվել եմ, բայց շատ մանկավարժության մեջ իմ ցանկությամբ ես ինքս չեմ ուզում մտնեմ, քանի որ իմ մոտ ստեղծագործական աշխատանքային բուրըն ընթացք է հիմա, այսինքն զբաղվածություն ունեմ բավականաչափ եւ ստեղծագործում եմ, երկերել եմ գրում, տեքստեր եմ, բայց ավելի շատ երկեր։ Այո։ Դե գիտես, զայնագրությամբ այդ պրոցեսը, գործիքավորման ես էլ սիրում եմ մասնակցել, խելքի տալով գործիքավորողի հետ եւ այլն ժամանակ տանում եմ եւ չեմ ուզի սրանից կրճատվի, գնա դեպի մանկավարժություն։ Մանկավարժության համար ինձ թվում է կհասնի ժամանակ, որ կգա, կհասնի այդ ժամանակը, կարող է մի քիչ աշխատանքային պասիվանա եւ ավտոմատնա ակտիվանա, բայց այս պայդրությամբ, քանի որ հրավերն էր համերգային եւ մյուս կոմերցիոն բնույթի կամ բավականաչափ, եւ դրանից բացի ստեղի զբաղվածությունն էլ, որ ասեցի երկեր գրել, զայնագրվել, տեսա հոլովակներ եւ այլն, չէի ուզի այս ակտիվ տարիները սկրճատվի եւ գնա մանկավարժության վրա, զուտ է սրան, թե չէ ես կուզեի իմ փորձն ու գիտելիքը փոխանցել։
Շատ լավ։ Վերջերս նոր տեսահոլով ակունես, հա, նկարահանել ինչ երգա, խնդրում եմ պատմես դրա մասին։ Երգը Եղնիկես դարձել կոչվում է, մեր հին ժողովրդական երգերից է, որ մի քիչ անտեսված ու մոռացված է։ Օրինակ մի փոքր մի ոնց է։ Եղնիկես դարձել, ինձնից հեռացել, դեմքիս չես նայում յար, քեզ ինչ եմ արել։ Ջան, ինձ սիրուն ես կատարում։ Ինքը, մերսի, ինքը սիրուն երգ է։ Հին երգերից ես լսել եմ Հարութ Փամբուկչյանից, Զախ Հարութից ես երգը, բայց պապաս շատ շուտ վանից, ես որ դեռ փոքր էի, հիշում եմ, որ երգ ու մեր տանը լսել եմ միշտ այս երգը, եւ ես վերջերս ուղղակի որոշեցի, ասի ինչի՞ չէ, սենց սիրուն լավ երգ է։ Հիմա արձագանքներից արդեն մի քանի օր որ տեսահոլովակը կա, շատերից լսում եմ, որ ասում են, որ իրենք շատ շուտ լսել են այս երգը, մեծ երընդի ներկայացուիչներ հիմնականում, բայց մոռացել էին, ասում են, «Վայ, ինչ լավ է, այս երգը լսել ենք, շատ լավ երգ էր, բայց չկար ոչ զայնագրություն, չէին կարողանում գտնել»։ Ու բանում չկա, ինտերնետում չկա, մենակ Հարութի կատարումը կա մի հատ, բայց էլի երգիչներ են երգել, եւ ափսոս էր, ես ուզեցա ուղղակի այս երգը որպես գործիքավորմամբ նոր զայնագրություն ունենամ եւ ինչի՞ չէ տեսահոլովակել, որ հա, իմ ձևով, իմ կատարած ձևով։ Ինձ սազող երգա իմ լսարանին դուր կգա, կարծում եմ, թող մարդիկ լսեն, վայելեն, գնահատեն։ Թող մարդիկ լսեն, վայելեն, ես հիմա ուզում եմ, որպեսզի մեր հերոստատիտողը նույնպես այս երգը մի փոքրիկ հատված վայելի մեզ հետ։ Խնդրեմ դիտենք։ Սիրել եմ յար քեզ, դու չես հավատում, քո սերներ մտե իմ ջահել սարդում, երբ չեմ տեսնում քեզ, տխուր եմ տարդում, կուզեի միշտ լինել յար քո դալան գրկում, երբ չեմ տեսնում քեզ, տխուր եմ տարդում, կուզեի միշտ լինել յար քո դալան գրկում, վառել ես քո աչքերով յար ջանուր գերդաս, մանել ես քո պատկերով յար ջանուր գերդաս, Եղնիկ ես դարձել, ինձնից հեռացել, դեմքիս չես նայում յար, քեզ ինչ եմ արել։ Եղնիկ ես դարձել, ինձնից չես նայում յար, քեզ ինչ եմ արել։ Շատ գեղեցիկ է, ապրես, շարունակի այդպես։ Շնորհակալ եմ։ Ինձ շատ է դուր գալիս այն քո այդ ցանկությունը, եւ ինձ դուր է գալիս, որ դու մնացել ես քո այսպես ֆորմատի մեջ, այդ ժանրի մեջ, եւ դա քեզ շատ սազական է։ Երկի քեզ ոչ մեկ չի լսել այլ ինչ որ ժանրի մեջ որպես էքսպերիմենտ, հա, բայց կարծում եմ, որ հերոստատիտողն էլ, հանդիսատեսն էլ նույնպես քեզ արդեն անցալում են որպես այդ կերպարի մեջ, աշուղական, ժողովրդական երկի մեջ, ուզում եմ, որ դու շարունակես։ Մերսի։ Այդպես։ Եվ շատ մի կարևոր ուզում եմ հարց տամ, այս ժամանակները, որ մենք հիմա ապրում ենք, եւ այն ժամանակները, որ դու սկսել ես քո գործունեությունը, հա, փոքրիկ տարիքում, զգում ես հանդիսատեսի մեջ փոփոխված ինչ որ փոփոխություններ, ի՞նչ դա պակասում մեր հասարակության մեջ, հայի մեջ, այն հայը այն ժամանակ եւ այս հայը հիմա տարբեր են, թե մնացել են նույնը։ Տարբերություն իհարկե կա, փոփոխություններ կան, ժամանակը ամեն ինչի վրա է ազդում, եւ փոխում ամեն ինչ, իհարկե
համերգները, ձևը, ֆորմատը շատ բաների շատ փոխվել է եւ ոչ միայն այստեղ Սփյուռքում էլ ես ասում եմ նույնիսկ Սփյուռքում, այո, այո, 20 տարուց ավել, որ կարամ համեմատություն անցկացնեմ այն ժամանակվա ու հիմիկվա, ստացվում է 90-ականների վերջեր եւ հիմա արդեն 2020-ից է լեսկով։ Իհարկե կա, եւ Սփյուռքում մի բան կա, որ առաջ կարոտը ավելի շատ էր։ Կարոտը շատ էր Հայաստանից ինչ որ երկի չա եկել, ամեն անպայման գնային, նույնիսկ եթե շատերը չէին ճանաչում, չգիտեին, գնային տեսնելու։ Տարիների ընթացքում այնքան շատ են գնացել, այնքան շատ են կազմակերպել տարբեր երկիչների, անկախ ժանրից, ոչից, որակից նույնիսկ։ Մի քիչ կարոտը պակասել է իհարկե, բայց աշուղական կամ ժողովրդական կամ թե Հայաստանից ինչ որ հա Հայաստանի հետ կապահելու հա ձև են իրենք գտնում, եթե արտիստը գնացել, օրինակ երկու ամիս առաջ Ավստրալիայում էի, մենա ամերիկներ Սիդնեյում, Մելբուրնում, ես զգացի, որ իրենք ուզում են գալ ուղակի իբրև պարտականություն Հայաստանի հանդեպ, հայրենիքի իրենց հանդեպ, որպեսզի կապը չկորի եւ աշխատում են մեծահասակները իրենց երիտասարդներին, երեխաներին, թորնիկներին բերեն, որպեսզի լսեն, ճանաչեն այդ երգչին, որոնց կարող է իրենք չեն ճանաչում, եւ դա նույնպես կարեւոր է։ Այսինքն կապ կամուրջի պես մի բան Հայաստանի ու Սփյուռքի մեջ, հատկապես մեր ժանրի դեպքում։ Շատ կարեւոր է, որովհետեւ ես ինքս եմ մեծացել Սփյուռքում, այս վերջի տարիները, վերջի ասած 15 տարի արդեն Հայաստանում եմ բնակվում, եւ ես ինքս եմ նկատում սփյուռքահայերի այդ կարոտը ասված, որ ինչքան էլ այո զգացում ա, որ կա տարբերություն, ինչն ա պատճառը, չեմ կարող ասել, դա շատ կարող են հանգամանքներ բերեն դրան, բայց միևնույնն է Սփյուռքը, մեր սփյուռքահայերը միևնույնն է իմ կարծիքով միշտ էլ այդ կարոտի զգացողությունը ունեն, ու մենք որպես արտիստներ, մշակույթ ներկայացնող գործիչներ պետք է ունենանք հնարավորինս ներկայանանք Սփյուռքում, որպեսզի Սփյուռքը մեզ տեսնի, լսի եւ այդ կապը մշակույթի երկի միջոցով անպայման դա շատ կարեւոր է։ Շատ, ես էլ եմ կարևորում։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր քեզ հետ մենք սենց գեղեցիկ եւ անկեղծ զրույց ունեցանք։ Դու ինձ համար միշտ եղել ես եւ կաս կմնաս տաղանդավոր երկիչ, աշխատասեր մարդ, բարի մարդ, որը որ մեր ժողովրդական երգը, աշուղական երգը այսպես տարածում է, շարունակում է այդ ոլորտի մեջ։ Շնորհակալ եմ, որ եկար։ Շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրեցիր ինձ, նորից առիթ ունեցա զրուցելու, անկեղծանալու, եւ ես ուրախ եմ քեզ համար նույնպես, որ քեզ ճանաչել եմ, գիտեմ որպես ընկեր, կոլեգա եւ երկիչ, եւ այսօր տեսնում եմ նաեւ այս ֆորմատում քեզ հաղորդաշարի, որ դու կարողանում ես մարդկանց անկեղծացնել, բացել, խոսեցնել, որը շատ կարեւոր է։ Քո ծրագրին ցանկանում եմ հաջողություններ, երկար տարիների կյանք։ Շատ շնորհակալ եմ։ Նմանապես։ Այսօրվա իմ հյուրն էր տաղանդավոր եւ սիրված ճանաչված երգիչ Գուրգեն Դաբաղյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին՝ Multigrant հյուրանոցային համալիրին եւ Armenian Rent-a-Car ընկերությանը։ Շնորհակալություն։